Չեք։ Հայաստանում չէի պատկերացնում, որ տենց բան կարող են անեն, բայց եղավ։ Բաղրամյան պողոտայում երեք ոստիկանների կողմից կիրառված հատուկ միջոցների հետևանքով տուժածներից են նաև Իրանի և Հայաստանի քաղաքացիություն ունեցող 18-ամյա Իլեն Ռոստամին։ Խլացուցիչներ, որ գցեցին, սենց այդ պահին բան չես հասկանում, ուղղակի աչքեր սևանում ու ձենա լսվում ականջներիդ մեջ, բայց հետո որ աչքերս բացեցի, սենց արուն տեսա, մտածում էի, որ լրիվ դեմքս է այլանդակվել, բայց հետո, չգիտեմ, ինչ-որ ապակու մեջ ինձ մենակ հասցրեցի նայել ու տեսա, որ մենակ ես ներքևի հատվածն ավելի լավ էի զգում։ Այդ պահին մենակ մտածում էի վազեմ, որ մի հատ էլ չեն գնի իմ մոտ ու ավելի վատ չլինի։ Շրթունքի հատվածում վնասվածք ստացած Իլեն Ռոստամին, ով իր ընտանիքի հետ արդեն 13 տարի է ինչ ապրում է Հայաստանում, ստիպված է այսօր մեկնել Իրան վիրահատության համար։ Բժիշկները ասացին, որ շատ շտապ վիրահատել է պետք, չուշացնել ոչ մի օր, ասաց հենց վաղը կգնաս կվիրահատես, թե չէ եթե չես ուզում այլանդակված մնա։ Խաղաղ մարդկանց դեմ պետք չէ տենց։ Այդտեղ երեխաներ էլ կան, շատ փոքր տարիքի, ծեր մարդիկ էլ կան, կարող այնց ոստիկանների քույրն ու եղբայրներ այդտեղ լիներ, եթե իրանք իրենց աշխատանքից չվախենային, ու պետք չէ։ Երեք Բաղրամյան պողոտայում ոստիկանների և ցուցարարների բախման արդյունքում բուժհաստատություններ դիմաց 46 քաղաքացիներից 12-ը դեռ շարունակում է բուժօգնություն ստանալ։ Ըստ առողջապահության նախարարության հաղորդագրության, տուժողներից մեկը 3 վիրահատված ոստիկանն է, ում վիճակը գնահատվում է կայուն։ Մյուսների վիճակը մասնագետները գնահատում են բավարար, նրանց մոտ հիմնականում առկա են ստորին վերջույթների մակերեսային վնասվածքներ։ Երեք հիվանդանոց էր տեղափոխվել նաև ձեռքի վնասվածք ստացած ընդդիմադիր գործիչ Նիկոլ Փաշինյանը, ով առաջին բուժօգնությունը ստանալուց հետո վերադարձել էր փողոց։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնում այս պահին շարունակում են բուժում ստանալ 2 տուժող, որոնք ունեն ստորին վերջույթների վնասվածքներ։ Թեև տուժողները չցանկացան տեսանկարահանվել, սակայն ազատության հետ զրույցում ասացին, նման միջադեպերի ականատես շատ են եղել, բայց այս անգամ վստահ չէին, որ այն կկրկնվեր։ Կողքիցս ընկերս ուզում էր այդ բոմբա շպրտել մի կողմ ու պայթավ։ Պայթավ, տեսա, այդպես արդեն բոթասը հակս չի ու չեմ հիշում էլ արդեն, այդ վաղթը սաղ արդեն փախտում էին մարդիկ ես կողմենքում։ Դե կուրտկաս հալվել էր, լավա չէր կապել լրիվ, տաբատն էր պատարվել լրիվ, դե կոշիկս մեկը չկար, այն մեկը կեսն էր մնացել համարյա, էլի ճաղված էր սաղ։ Հիմա սալջարդեր է մոտոս լիքը ու այրվածքներ։ Տուժողներից մյուսը ևս մոտ է գտնվել Բաղրամյան պողոտայում տեղակայված ոստիկանական պատնեշին։ Իհարկե չէր սպասում, որ այդպես կարար լիներ, ու սկսեցին հանկարծ այդ նռնակները տրակել ձայնային։ Ես կարդացի, որ միայն ձայնային, բայց իմ դեպքը կոնկրետ ցույց է տալիս, որ դա միայն ձայնային չի, այլ բեկորային է նաև, որովհետև ես նույնիսկ տաբատը ցույց կտամ, որտեղ քրքրված է ամբողջը, դա միայն բեկորային իր դեպքում այդպես լինում, ինչպես նաև վերքերը։ Թեև տուժողները դեռ շարունակում են բուժօգնություն ստանալ, սակայն նշում են, առողջանալուց հետո էլ պատրաստ են փողոց դուրս գալ։ Ժողովուրդը իմ կարծիքով պետք է ավելի ակտիվ լինի, իր երկրին իր ապագային տեր կանգնի,